Նոյեմբերի 15-ին ոստիկանության Տաշիրի բաժնի ծառայողները տվյալներ էին ստացել, որ Տաշիրում մի քաղաքացի անհայտ ծագման օղի է վաճառում։ Նույն օրը Տաշիրի Երևանյան փողոցում ոստիկանները ստուգման նպատակով կանգնեցրել են Վանաձորի մի բնակչի Մերսեդեսը։ Մեքենայի ստուգմամբ հայտնաբերվել է առանց համապատասխան ակցիզի այլ պետության ապրանքանիշերի պիտակներով 60 շիշ օղի։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Տաշիրի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նյութերի նախապատրաստման ընթացքում մեքենայի Բեռնախցիկում հայտնաբերվել է դարձյալ այլ պետության ապրանքանիշերի պիտակներով 241 շիշողի։ Ձեռնարկվում են միջոցառումներ հայտնաբերված օղու ծագման և ձեռքբերման աղբյուրը պարզելու ուղղությամբ, կատարվում է քննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։